Առավոտից 3 օր տիկունքի մասնագետների ուսուցման զորամասում ընթանում են պայստազորայինների վերապատրաստման դասընթացները։ Վարժական հավաքին ներգրաված անձնակազմը ծանոթանում է դաշտային պայմաններում հացաթխման, ծննդի պատրաստման հիմունքներին, յուրացնում խոհարարական արվեստի ներբությունները։ Այս ամիջը պետք է որպեսի լավ հաց ստանանք, որ զինվորները գոհեն մեր աշխատանքից։ Զորամասի մեկ այլ հատվածում ընթանում է հավաքին ներգրաված պայստազորային խոհարարների դաշտային պայմաններում սննդի պատրաստման դասաժամը։ Համարում եմ, որ պետք է հավաքները տեղ ունենան, որպեսզի վերապատասխան խոհարարները հարկ եղած դեպքում պատերազմի ժամանակ, որպեսզի կարողանան թիկունքը ապահովել։ Տղաներից շատերը, ինչպես օրինակ Ալբերտը, ժամկետային ծառայության ընթացքում էլ հետագա տարիներին էլ աշխատել են իբրև խոհարար։ Այդքանով հանդերձ մեծ պատրաստակամությամբ ու հետաքրքրությամբ են մասնակցում դասաժամերին, յուրացնում դաշտային պայմաններում կերակուր պատրաստելու առանձնատկությունները։ Հավաքների ընթացքում մենք վերհիշել ենք մեր անցած ամբողջ այդ ուսումը, կախված առաջ ճաշատեսակներից, երկու ճաշատեսակներից, դաշտային խոհանոցների բացազատումը, օգտագործումը և սնունդի պատրաստում և մատակարարում։ Խոսելով հավաքների մասին, պայստազորայինները անթաքույց ոգևորությամբ են պատմում դրանց ընթացքի և տպավորությունների մասին։ Պիտի սովորենք, որովհետև մենք տեսանք այն ինչ, որ տեսանք, հիմա պիտի առաջ գնանք, պիտի շարժվենք առաջ, որովհետև մեզ պետք է սա։ Պետք է բոլորը զորակոչվեն, այս հավաքներին վրա պատրաստվեն ինչու՞ չէ և պատրաստվեն, որպեսզի հարկ եղած դեպքում կարողանանք մեր հայրենիքը պաշտպանել։ Վարժական հավաքների անձնակազմը բաժանված է երկու ստորաբաժանման, երկու դասակների, ստեղ ընդհանրապես սննդի ոլորտի մասնագետներ են վերապատրաստվում, հացաթխման ստորաբաժանում ունենք, հացաթխման և խոհարարների ստորաբաժանում ունենք առանձին։ Շարունակելով խոսքը, հավաքի ղեկավար փոխգնդապետ Սայունցը վստահեցնում է. Զորամասում առկա են բոլոր պայմաններն ու տեխնիկական միջոցները պայստազորայինների վերապատրաստման, անհրաժեշտ գիտելիքների և հմտությունների փոխանցման համար։ Շեշտը ընդհանրապես դրվել է դաշտային պայմաններում սննդի պատրաստման և հացաթխման գործընթացի ունակությունները բարձրացնելու համար, հիմնականում դաշտային պայմաններում անհրաժեշտության դեպքում իրանց առջև դրված խնդիրները հմտորեն կատարելու համար։ Վարժական հավաքի պարտադիր բաղադրիչ մասն են կազմում նաև կրակային պատրաստության դասաժամերը։ Ստանալով զենքն ու պամպուշները, պայստազորայինները մեկը մյուսի հետևից խոցում են ուսումնական թիրախները։ Եկել եմ հիմնականը մեր սերունդների համար, իմ տղայի համար, իմ նման բոլոր զինվորների, մեր փոքր եղբայրների, մի խոսքով մեր կրտսեր սերունդի համար, որպեսզի տեսնեն, թե մենք ինչքան մարտունակ բանակ ունենք։ Շարքային Իվանյանը պատրաստ է մարտի։ Ես առաջի անգամ եմ, ճիշտն ասած, կրակային սահքի անգամ ես ավտոմատիկի չեմ էլ տեսել, ծառայության ժամանակ էլ չեմ տեսել, բայց ինչքան որ ստենք, սաղ պատրաստում են ենց, ոնց որ պետք է, մի մարդու պես։ Մինչ զրուցում էինք կրակային պատրաստությանը ներգրաված պայստազորայինների հետ, հացթուխները դաշտային ջեռոցից հանում են տաք ու ախորժաբեր հացերը։ Լոպեանց իր պատրաստած հացն է համտեսում է Վիգենը։ Համտեսելով իրենց իսկ ձեռքով պատրաստված հացն ու ամփոփելով վարժական հավաքներից ստացած տպավորությունները, պայստազորայինները շեշտում են, աներկվա պատրաստ են առաջին իսկ անհրաժեշտության դեպքում ստացած գիտելիքներն ու ունակությունները կիրառել նաև առաջնագծում։ Քաղաքի ժողովուրդն էլ, գյուղի ժողովուրդն էլ, սաղ պետք է պատրաստ են, այդ երկին է, մեր հողն է, մի քանիսով չի լինի ոչ մի բան անել, պետք է սաղ էլ պատրաստ են, որ ինչ-որ մի հատ հաջողություն մենք ունենանք։ Շատ-շատ կարևորություն ունի ես ամեն ինչի իր մեջ, քանի որ վերհիշել նորից կրկնել, թե կուզենյով, որ ավելի լավ պատրաստված չէ, ավելի լավ մարտունակությունը բարձրացնելու, ես ամեն ինչը նորից կրկնելու համար շատ կարևոր է և շատ շնորհակալություն մեր պաշտպանության նախարարությանը, որ ես ամեն ինչը կազմակերպում է, այսքանիս հավաքում եմ իտեղ ու ես ամեն վարժանքները իր ամեն մեկ իր նշանակությամբ կատարվում է։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։